Պարոն Քոչարյան, քիչ առաջ տեղեկություն ստացվեց, որ Ռոբերտ Քոչարյանին թույլ չեն տվել լքել երկիրը Զվարթնոց օդանավակայանում։ Դուք տեղյակ եք։ Ես ճիշտն ասած լուրերից եմ նույնպես տեղեկացել։ Հերթական լկտիությունն ա, ապօրինությունն ա, որի իրավունքը ոչ մի ձև չունեն, բայց մենք տեսնում ենք ինչ ա կատարվում, նույն ԿՀՀ-ի որոշումը մնացած, այսինքն այնքան ակնհայտ ու ակնհայտ են անում են, ինչ անում են հիմա, որ չգիտեմ, սա չնկատելը պարզապես դժվար է։ Ձեր հայրը հայտարարել էր, որ անձնական նպատակներով եռօրյա այց է, չէ՞, ունենալու։ Այո, մենք նախօրոք հենց հաշվի առնելով վերջին օրերի մի քանի նման դեպքը, երբ որ այս իշխանական քարոզչամեքենան յուրաքանչյուր անձի դուրս գնալը մեկնաբանում ա ուրիշ ձև, հենց դրա համար նախօրոք է հայտարարվել դրա մասին, որ այստեղ ոչ մի բան չկա էլ, մի քանի օր պետք է մեկնի ու հա, բայց միևնույնն է, իրանց այսպես շոուն արեցին, իրանց ապօրինությունը արեցին։ Որ երկիր էր մեկնում։ Ռուսաստան։ Ինչ անձնական նպատակով, Պուտինի հետ հանդիպում նախատեսված չէր։ Անձնական նպատակով։